Տեղ գյուղը 10-րդ դարում հիմնել է Սյունիքի Շահանդուխտ երկրորդ թագուհին։ Գյուղացիներն են պատմում ու հպարտությամբ ցույց տալիս հնագույն քարանձավային կացարանները, որտեղ իրենց նախնիներն են ապրել։ Այսօր գյուղի բնակչությունը հիմնականում անասնապահությամբ, դաշտավարությամբ, պտղաբուծությամբ է զբաղվում ու պատվով պահում Հայաստանի Հանրապետության սահմանները։ Տիկին Գալյայի երկու որդիներն էլ զինծառայողներ են։ Իմ հիացմունքին ի պատասխան հավելում է՝ որևէ արտառոց բան չկա, երբ թիկունքում իր հողին կառչած ժողովուրդը գյուղից մինչև մեծ քաղաքներ ու մինչև մայրաքաղաք հանապազօրյա արարումով իմաստավորում է սահմանին կանգնած զինվորի ծառայությունը, հայրենիք սահմանը գաղափար է դառնում։ Երկու տղաս ծառայում են բանակում, էս էլ մեր այգին ա, մշակում ենք, մարդիկ ապրում են իրանց առօրյա կյանքով, զբաղվում են իրանց աշխատանքներով։ Սարմենը շուտով արդեն 2 տասնամյակ հայրենյաց պաշտպանի առաքելության կրողն է։ Կատակում է՝ բախտը բերել է կինը, Նելին մանկավարժ է, որ ոչ պակաս կարևոր առաքելություն և ինչու ոչ ծառայություն է, իր հավատարիմ գաղափարակիցն է արդեն 17 տարի։ Իսկապես ես միշտ գլուխս բարձր եմ քայլում, քանի որ պատիվ է ինձ համար լինել զինվորականի կին։ 2008 թվականից ծառայում եմ բանակում, ինչով կարող եմ, ես մեր սահմանամերձ գյուղին օգտակար եմ լինում իմ ծառայությունով։ Իսկ արդեն գյուղամիջում Նելիի սաների հետ ենք ծանոթանում։ Փոքրիկ գյուղաբնակներից իրենց շենի նիստուկացով ենք հետաքրքրվում, դպրոց ու մանկապարտեզի առօրյայից ենք հարցուփորձ անում։ Հետո հրաժեշտ տալիս միմյանց պայմանով, որ առայժմ սահմանապահ իրենց գյուղի դիրքապահ հայրիկների ու եղբայրների մասին մենք կպատմենք։ Իսկ մարդկային պատմությունների մեր վավերագրությանն ավելանում է ևս մի ընտանիքի կենսագրություն։ Ես զինվորականի մայր եմ, երեխաներս ծառայում են սահմանին, երկու տղաներս ու թոռնիկս։ Աշխատող մարդիկ ենք, աշխատանք սիրող ժողովուրդ ենք, մեր համար ստեղծում ենք, ապրում։ Երեխաներս էլ սահմանին մեզ են պաշտպանում։ Դե իսկ այո, հայրենիք սահմանն ամբողջանում ու գաղափար է դառնում արդեն սահմանին, պատվով իրենց առաքելությունն իրականացնող սահմանապահ զինծառայողների հետ խոսք ու զրույցի ընթացքում։ Ավարտել եմ հաշվապահական հաշվառում բաժինը։ Զորակոչվել եմ բանակ, ծառայելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերում արդեն 21 ամիս, 3 ամսից ավարտում եմ ծառայությունս, վերադառնամ հայրական օջախ։ Ինչ պլաններ կան ծառայությունից հետո։ Ամուսնանալ։ Բանակային դիրքերում ու պաշտպանության հարակից շրջաններում ընթացող ինժեներական աշխատանքներն ու հերթափոխի անձնակազմի կեցության սոցիալ-կենցաղային պայմանների բարելավումը մշտապես վերադաս հրամանատարության ուշադրության կենտրոնում են։ Դիրքապահների ծառայությունն առավել արդյունավետ ու անխոչընդոտ կազմակերպելու ուղղությամբ արվում է ամեն հնարավորը։ Մոտ տարի 9 ամսվա ծառայող եմ, մինչև բանակ գալը զբաղվել եմ սպորտով։ Լավ ծառայելու շնորհիվ վերադաս հրամանատարությունը գոհ են եղել, դրա շնորհիվ ներկայացրել են կրտսեր սերժանտի։ Լավ ծառայել նշանակում է զինակից ընկերոջ հանդեպ ամենակարևորը սրտացավ մեկը մյուսի համար։ Ընտանիքի պես է մեր միջավայրը։ Բոլորս իրար վերաբերվում ենք որպես իրար հարազատ եղբայրներ։ Դրանց ավելի միջավայրը ավելի շատ ջերմ է ստացվում, ծառայությունն է ավելի արդյունավետ։ Այսպիսին է հայրենիքի սահմանը հանրապետության հարավարևելյան գոտում և էլի սահմանապահ բնակավայրերում ապրող գյուղացու ու երկրի սահմանը պահող բանակային ստորաբաժանումների արդար վաստակն է լինելու վաղվա արևագալը, որ գյուղացուն դեպի ձորակները բանջարի կկանչի, դպրոց ու մանկապարտեզում էլ շուտով զանգը կկանչի մի նոր դաս սերտելու։ Իսկ բանակային դիրքերում հերթական հերթափոխը կլինի, որտեղ պետական սահմանի իրենց վստահված դիրքը պահպանելու երդումը կրող հայրենյաց պաշտպաններն են։ Նաիրա Համբարձումյան, Հովհաննես Գրիգորյան, Զինուշ։ Մեր բանակը կանգնած է ու պաշտպանում է մեզ։ Մենք էլ մեր հողի վրա ամուր կանգնած կատարում ենք մեր աշխատանքները, մեր ժողովուրդն էլ ամեն մարդ իր գործի։ Հայաստանի սահմանների համար մտածելով, ես որոշել եմ, որ պետք է լինեմ զինվորական։ Մենք էլ այո, մեր ծառայությունն ենք իրականացնում դպրոցում։ Պատրաստ ենք բոլորս։ Երդում էլ ենք տվել մենք դրա համար, մենք մեր երդումը կպահենք անպայման, պատրաստ ենք միշտ։ Անձնվիրաբար պաշտպանելու մեր պետական սահմանները։